İrakanum as nakhagitser nakhagitsertsur shad yerkar ashghatankayn khnarkum e unetsel havna zhogove mi khani zhamanot khnarkum unetsel bet mi kich inch or tarunak parun Vinani hartsa shad tegin e vorovetev irakanum havna zhogovum parun Sarkisyani nakhagitsa khvyarkeluts heto karavarutyan ais verapahuma arantsin drvel e khvyarkutyan yev dra masin khosvel e vor azgayin zhogovum dra kandradarnan Հիմա բուն բովանդակությանը, առաջինից երկրորդ ընթերցում արմատական փոփոխություն է ենթարկվել այս նախագծում։ Եթե առաջին ընթերցման ժամանակ խոսքը 27 տարի լրացած Հայաստանի Հանրապետությունից դուրս գտնվող Հայաստանի քաղաքացիների այդ թնջուկը լուծելն էր, ապա այստեղ մտել է եւս մի կետ, որին հիմա կառավարությունը դեմ է։ Խոսքը վերաբերվում է 27 տարին լրացած մարդը, որը դառնում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի, 2.5 միլիոն պետք է վճարի, որ բանակ չգնա։ Մենք խնդիր ունենք սահմանադրականության, պաշտպանության նախարարության իրավաբանական վարչության պետնել է ասում։ Դիցուք ֆրանսացին ազգությամբ ամուսնացել է հայ աղջկա հետ, Հայաստանի քաղաքացի, սիրում է կնոջը, հանուն կնոջը, գալիս Հայաստանի քաղաքացիություն է ստանում, ասում են հո պախպեր, 2.5 միլիոն վճարի, թե չէ կտանենք բանակ։ Այստեղ մի ուրիշ խնդիր կա, եթե սա գործեր, Հայաստանի Հանրապետության մյուս քաղաքացին, որը 27-ը լրացած է, որը պետք է 15 միլիոն, չէ՞ վճարի, որ ազատվի ծառայությունից, սահմանադրական դատարան է մտնում, որտեղ Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացին չեն կարող տարբեր իրավունքներ ունենալ։ Անհավասարություն չի կարող Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացու մեջ լինել, անկախ նրանից 18 տարեկան է դարձել Հայաստանի քաղաքացի, թե 27-ից հետո է դարձել։ Այս օրենքում պարոն Սարգսյանի վերջին առաջարկը, որին պարոն Սարգսյանը վերապահումը մտորեն պարզ ասեք, ասեք դեմ եք դրան, թե չէ սենց բան եք անում, լուրջ խնդրարույց հարց է, ու մի դրվագել կառավարության գործելաոճին։ Պարոն Սարգսյանը ասում է Մհեր Գրիգորյանի հետ, բոլոր հարցերում Մհեր Գրիգորյանը համաձայնվել է իրենց հետ, պաշտպանության նախարարությունն ասում է չէ, վերապահում ունեմ։ Մի քիչ վախենում եմ Մհեր Գրիգորյանի սահմանագծման, սահմանազատման այդ հանձնաժողովի նախագահից հանեք, թե չէ գնալու է ադրբեջանցիների հետ ամեն ինչում համաձայնվի։ Պարոն Մանուկյան, ավարտեք։